Լոռու մարզի նոր խաչակապ համայնքում առաջնային լուծում պահանջող խնդիրը ոռոգման ցանցի ոչ բարվոք վիճակն է։ Համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, մշակույթի տուն ևս։ 227 տնտեսություն և 700 բնակիչ ունեցող գյուղում կա գիշերային լուսավորության խնդիր։ Բնակիչների հիմնական զբաղմունքը հողագործությունը, անասնապահությունը և արտագնա աշխատանքն են։ Համայնքը գազաֆիկացված է, գյուղում կա դպրոց, որը ջեռուցվում է։ Ճանապարհները իդեալական լինելուց հեռու են, սակայն քիչ թե շատ բարեկարգ են, նշեց համայնքի ղեկավարը։ Շատ կա գյուղում, բնական է, մոլոր չի որ հաշտված են, մոլոր չի որ հարթված են, բայց այ առաջնահերթությունները հիմնականում այսօր ոռոգման ջրի խնդիրն է, որ չունենք, ոռոգման համար առաջինը դա ոռոգման խնդիրն է, ու մնացածը կա էլի կար գյուղում գրեթացենք, չտային լուսավորություն, որ հաճելի կլներ, որ ունանեինք, գազից չեն բողոքում, ճանապարհներից չեն բողոքում։ Անի Հարությունյան, մոլորակ։